կգատը քեզ վրամ։ Ով, պապկենը։ Հա, պապկենը, ես ուրիշ տղա չունեմ, ասա որտեղ է նա։ Ինչի ես պիտի իմանա որտեղ է քո տղան։ Որտեղ է իմ տղան, ինչ արել տղետ պապկենի հետ, խոսա, որտեղ է տղես։ Դեմ հասկանում, Սուրենն ինչ կապ ունի դրա հետ։ Վրամ, մենք գիտենք, որ Սուրենն ու պապկենը երեք կռվել են իրար հետ։ Սոս պապկենի չին հայտնել են, որ պապկենը սպանված։ Ինչ։ Ես ձեզ կվերացնեմ, կոչնչացնեմ վրամ, եթե նման բան պարզվի, ասա որտեղ ավորտիս։ Հանգստացի Սոս պապկենը, հավատա ես նոր եմ իմանալ այդ մասին։ Ես ուզում եմ շտապ պարզես որտեղ ատղաս։ Ես համոզված եմ, որ Սուրենը քո տղայի հետ ոչ մի կապ չունի։ Համոզվելը քիչ է դրա համար։ Ասում ես հաստատ պապկենն է եղել։ Հա, դիակ են գտել։ Լավ, ես հենց հիմա կզանգեմ Ղազարյանին, թող պարզի նման բան եղել է թե չէ։ Անները Սուրենը ոչ մի կապ չունի։ Վերջապես եկար։ Ես մենակ ես մամա։ Հա, ոչ Զաքարը, ոչ էլ Սոս Բաբկեն չի, չկան, չգիտեմ ինչ են ուշանում։ Բայց Զաքարը պիստեղ էներ, չէ՞ մա։ Գիտեմ, բայց չկա։ Իսկ Սոս Բաբկենը վիճին զանգել ես։ Դեռ չէ, ավելովա մի քիչ էլ սպասում։ Հա, Ղազարյան, հա, պարզի, շատ արագ, լավ, սպասում եմ զանգին։ Հիմա Ղազարյանը ամեն ինչ շատ արագ կպարզի։ Բայց ես քեզ վստահեցնում եմ, որ այդպիսի բան չկա։ Ինչ որ թյուրիմացության մեջ եք ես գցել, երևի սխալ մի կա։ Աստված կան չի, որ իմ հյուրը սխալ լինի։ Դուք ինչ եք հավաքվել։ Ճիշտն ասած, շատ լուրջ հարց կա քննարկելու։ Ձեզ հետ կապված։ Ինձ հետ։ Հա, հենց քեզ հետ։ Հիմա դրա ժամանակը չի։ Բայց մենք ձեզ էինք սպասում, Սոս Բաբկենիչ։ Ինձ էիք սպասում, չեմ հասկանում, ինչ էիք ինձ սպասում։ Սոս Բաբկենիչ, մենք գիտենք, որ այսօր դուք և Նվարդը պայմանագիր եք ստորագրելու։ Հետո ինչ։ Ճիշտն ասած, մենք վրդովված ենք Սոս Բաբկենիչ, որ պատրաստվում եք նման պայմանագիր կնքել, առավել ևս առանց մեր կարծիքը հաշվի առնելու։ Մեզ նույնիսկ տեյակ էլ չեք պահել։ Վրամ, զանգը ինչ եղավ։ Մի անհանգստացի Սոս Բաբկենիչ, կզանգի։ Իսկ ինչ վերաբերում է տեղյակ պահելուն, տեսնում եմ, որ շատ լավ էլ տեղյակ եք։ Դուք որոշում ընդունելուց առաջ պետք է խորհրդակցեիք մեզ հետ։ Մեր մտքերը, մտավախությունները հաշվի առնելիք։ Ինչ մտավախություններ։ Հիմա ինչից եք վախենում։ Դուք գործընկերներ եք, թե թշնամիներ։ Անընդհատ կասկածում եք, վախենում իրարից։ Մեր անհանգստությունը հիմնականում բիզնես լեգիոնի տնորենի հետ է կապված։ Նվարդը օրեցօր ապացուցում է, որ չի կարող զբաղեցնել տնորենի պաշտոնը։ Դու ես բոլոր հարցերը որոշում Սոս Բաբկենիչ։ Հիմա էլ որոշել ես բիզնես լեգիոնը դարձնես խղճուկ ֆիլիալ։ Այդ միացման գաղափարը բիզնես լեգիոնի կործանումն է։ Ազգենը ճիշտ է ասում։ Նվարդը փաստորեն ձևական տնորեն է, իրականում դուք եք բոլոր այդ որոշումներն ընդունում ու կայացնում։ Չնայած մենք լավ էլ հասկանում ենք, որ միացումից հետո կարող է և լավ հզորանանք, բայց բոլոր դեպքերում բիզնես լեգիոնի տնորենը պիտի փոխվի։ Մենք համաձայն ենք, թողադուսների տանիքից լինի, բայց ոչ Նվարդը։ Մենք առաջարկում ենք Զաքարի թեկնածությունը, ինքը ամենահարմարն է այդ պաշտոնի համար։ Ես քո հերթական խաղերն եմ, Վրամ, չզանգեց։ Կզանգի, կզանգի։ Ես պատրաստ եմ ինձ վերավերցնելու այդ ծանր պարտականությունը։ Որպես իշխանի հարազատ եղբայր, կարծում եմ այդ իրավունքը ունեմ։ Ես քեզնից չէի սպասում, Զաքար։ Չէի սպասում, որ այդքան շուտ կդավաճանես Նվարդին։
Սոս բապկենի, չինչ եք խոսում։ Բայց ես, ես քո սարկած խաղերն եմ վրամ։ Քեզ թվում է Զաքարի տնորեն դառնալուն պես, քո դիրքերը կամրապնդվել, սխալվում ես։ Նա դավաճանեց իր ընտանիքին, կդավաճանի նաև քեզ։ Ինչ դավաճանություն։ Սոս բապկենի, չինչ եք խոսում։ Պաստորեն խելքդ կերել եմ, Զաքար։ Դա իրավունքների մեջ։ Ահա, իրավունքը։ Չես հասկանում, որ սրանք ուզում են քո միջոցով բիզնես լեգիոնը իրենցով անեն։ Չեմ կարծում։ Վրամը խոստացել է, որ ամեն ինչ օրենքով կլինի։ Ճիշտ չեմ, Վրամ։ Ազակար, ամեն ինչ օրինական է։ Օրենքով Սոս Բաբկենի չի իրավունքի խառնվել այս հարցին։ Նրա գործունեությունը, ես կասեի ինքնագործունեությունը, լրիվ անօրինական է։ Ինչ ես խոսում, Վրամ։ Եթե տեղյակ ես, Հայաստանը արդեն անկախ պետություն է։ Իսկ դու, եթե չեմ սխալվում, Ռուսաստանի քաղաքացի ես։ Եթե սխալվում եմ, կարող ես ինձ ուղղել։ Ինչ ես ուզում դրանով ասել։ Ոչինչ չեմ ուզում ասել։ Ես ուղղակի քեզ օրենքի մասին եմ տեղեկացնում։ Դու որևէ հայաստանյան ձեռնարկություն իրավունք չունես ղեկավարել։ Ժամանակն է, որ վերադառնաս քո հայրենիք։ Ռուսաստան։ Քրքթացի հետ ես կերել։ Նրա մասին օրենք է ասում։ Սոս Բաբկենիչ։ Արմեն, ինչ կա։ Սոս Բաբկենիչ։ Բաբկենը։ Ինչ։ Բաբկենը մահացավ։ Չեղավ այդ մարդը։ Մամ կարող է փոշմանել, ա։ Բա Զաքարը։ Զաքարն ինչի չի գալիս։ Դրանք երևի իրար հետ են։ Իրար հետ ուր պիտի գնային։ Չգիտեմ։ Կարծում ես ինչ-որ բան ա եղել։ Հա, հաստատ ինչ-որ բան ա եղել։ Էն էլ հենց պայմանագիրը կնքելուց առաջ։ Շատ չարագուշակ զուգադիպություն ա։ Tak.